Ոն Սիմոնյան, նախքան ժողովրդին դիմելը, ձեզ մի հարց դիմեմ։ Ասում եք, Ալմատայի հռչակագրով Հայաստանը ստացավ անկախություն։ Ցայժմ հանրահայտ փաստ էր, որ Հայաստանը ստացավ անկախություն սեպտեմբերի 21-ի հանրաքվեի արդյունքում և ազգային ժողովի որոշումով, որը կայացվեց սեպտեմբերի 23-ին։ Եթե Հայաստանի Հանրապետությունը չմիանալ վերազգային կազմակերպության, ինչ անկախ չէր լինելու, սեփական ձախողումները արդարացնելու համար գոնե պատմությունը մի աղճատեք։ Եթե պատմական էքսկուրս եք ուզում անեք, մի քչել հետ գնանք։ Գոնե Արևմուտքի կողմից Հայաստանի Հանրապետության անկախությունը ճանաչվելա դեկտեմբերի 25-ին, եւ ԽՍՀՄ ժողովրդների կամ պատգամավորների համագումարի հանրապետությունների խորհուրդը դադարեցրեց Սովետական Միության գոյությունը։ Ամենից որ այդ Ալմատայի հռչակագիրը ընդհանրապես մի քաղաքական հայտարարություն էր, որը երբեք չի եղել մեր պետության ռեզոլյուցիան մի մաս, եւ առավել եւս երբեք չի եղել մեր անկախությունը հավաստող անկախություն պարգևող թուղթը կամ ավելի վատ կադաստրի վկայականը։ Բայց ինչքան հասկանում եմ, մեղավորներ փնտրելու ժամանակ եւ տարածության մեջ մեղավորներ փնտրելու այս գործելաոճը անբաժան է ձեզանից։ Եվ հիմա հասանք պարադոքսի։ Հայաստանը պարտվեց 44-օրյա պատերազմի ժամանակ մեղավորեին նախկինները։ Արցախի Հանրապետությունը, որը պայքարեց Իրանից 100-ապատիկ ավելի մեծ բնակչություն ունեցող պետության դեմ, գտնվելով 9 ամիս շրջափակման և պաշարման մեջ, այս դեպքում արդեն նախկինները անմեղ էին, մեղավոր էին ներկաները։ Հետաքրքիր է, չէ՞։ Նախկինների կողմից Հովանավորյալ ներողություն, նախկին Հովանավորյալ կառավարությունը, որը հովանավորվում է Հայաստանի ներկաների կողմից, հրաժարական է տալիս բազմաթիվ փորձերից հետո, եւ այն մարդիկ, ովքեր ասում են պետք է ստանձնենք պատասխանատվություն, ստանձնում են Արցախի պատասխանատվությունը, որի դեպ այդ քայլը չի ողջունում մեկ Հայաստանի Հանրապետության իշխանությունը, մեկ Ադրբեջանի Հանրապետության իշխանությունը, հանկարծ պատերազմ բերեց, հա՞։ Բա որ ճանաչում էիք Ադրբեջանի գերիշխանությունը Արցախի նկատմամբ, ուրիշ էլ ինչ էիք ակնկալում։ Բա ասում էիք Ադրբեջան, ցախո մի մասն է, այնը պիտի որ մի մասն է, հենց հարմար առիթ լինի, հարցակում կգործեմ։ Իսկ Հայաստանի Հանրապետությունը առաջին անգամ 35 տարվա պատմության մեջ չմիջամտեց այս ամեն ինչին, և դրա համար գովասանքի արժանացավ ավարտիք կիրց և կառուցողական գործընկերոջ կողմից, ասեց ապրես Հայաստան, չմիջամտեցիր։ Շնորհակալություն։